Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, դիտեք այս ծրագրում։ Ինչ ամանորյա ուղերձներ են հնչել Տարեմուդին, Փաշինյանը խոսել է խաղաղությունից, կաթողիկոսի ելույթը չի հեռարձակվել հանրայինով։ Անցնող տարին ազգիս համար լի էր տագնապալի իրադարձություններով։ Նոր Արեշը ամանորի նախօրեին մնացել է առանց էլեկտրականության, ինչպես են բնակիչներն անցկացրել մութ ու ցուրտ օրերը։ Ինչ ձևի օրեր եմ անցկացրել 90-ական թվականների փառք էի տալի։ Ինչպիսին էր 2025 թվականը հայ-ադրբեջանական հարաբերություններում, նախաստորագրված խաղաղության պայմանագիր, լուծարված Մինսկի խումբ եւ Ադրբեջանից Հայաստան եկած ցորեն եւ վառելիք։ The President-elect of the United States, the Honorable... Կամ փոփենք նաև 2025-ի հիմնական իրադարձություններն աշխարհում, Թրամփի երթմնակալությունից մինչև արհեստական բանականության հաղթարշավ։ Երկնքում դրոններով գրված խաղաղություն բառով եւ պատկերված սրտիկով Հայաստանը թևակողեց 2026 թվական։ Դրանք նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ 20 րոպեանոց ամանորյա ուղերձում էին առանցքային տեղ գրավում։ Խաղաղություն եւ ապագայի վերաբերյալ լավատեսական սպասելիքներ վարչապետն այս էր փորձում փոխանցել հեռուստաէկրանից։ Ի տարբերություն վարչապետի ամենայն հայոց կաթողիկոսի ելույթը չհնչեց հանրային ալիքներով եւ ի տարբերություն Փաշինյանի Գարգին II-ը հիշատակեց Բաքվում պահվող գերիներին եւ խոսեց խնդիրների, այդ թվում եկեղեցու դեմ արշավի մասին։ Հայաստանը մերը չէր, հիմա այլևս մերն է։ Ամանորյա ուղերձում այսպես է վարչապետը պատասխանել Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելու համար իրեն քննադատողներին։ Պնդել, թե ինքը որևէ զիջում չի արել, պարզապես հետապնդել է պետության շահն ու հարատևության օրակարգը։ Ղարաբաղը մերն էր, հիմա այլևս մերը չէ, խոսույթը աշխարհաքաղաքական թակարդում գտնվողի գիտակցության արտահայտություն է։ Մինչդեռ պետության եւ քաղաքացու գիտակցությունը ասում է Հայաստանի Հանրապետությունը մերը չէր, հիմա այլևս մերն է։ Այո, մեր նահատակների կյանքի գնով։ Այո, մեր տառապանքների ու զրկանքների գնով։ 2018-ից հետո Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում մի քանի անգամ դիրքորոշումը փոխած Նիկոլ Փաշինյանը համարում է ճիշտ որոշում կայացրել է նախ Պրահայում 2022-ի հոկտեմբերին, երբ Լեռնային Ղարաբաղը ճանաչեց Ադրբեջանի մաս, հետո անցած տարվա մարտին հայտարարելով, որ Ղարաբաղյան շարժումը չի շարունակելու։ Այստեղ առանցքայինը այն է, որ թե այս, թե 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտարարությունը չեմ արել որպես զիջում, ինչպես փորձում են ներկայացնել ոմանք, այլ այդ հայտարարություններին գնացել եմ որպես Հայաստանի Հանրապետության գիտակցված եւ իրական շահերից բխող կենսական անհրաժեշտություն։ Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելու Պրահայի քառակողմ հայտարարությունից մոտ 2 ամիս անց Բաքուն բնապահպանական խնդիրները պատրվակ դարձնելով փակեց Արցախը Հայաստանին կապող ճանապարհը։ Մոտ 9 ամսվա շրջափակմանը հետևեց ադրբեջանական ռազմական լայնածավալ ագրեսիան եւ Ղարաբաղի հայաթափումը։ Հետագայում արդեն Հայաստանի իշխանությունը հրաժարվեց արցախցիների վերադարձի իրավունքի հարցով բանակցելուց։ Իսկ անցած տարի Վաշինգտոնում ձեռք բերված համաձայնություններից հետո Նիկոլ Փաշինյանը արդեն ուղիղ հայտարարեց հայերի վերադարձի օրակարգը վտանգավոր է։ Ու ընդհանրապես Հայաստանում եւ Ադրբեջանում հակամարտության մեկնարկից ի վեր փախստական դարձած անձանց վերադարձի թեմայի երկկողմ արծարծումը համարում եմ վտանգավոր։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությանը վնասող գործոն։ Ադրբեջանի նախագահի համար հաղթանակ է, որ Ղարաբաղյան հակամարտությունը ամբողջությամբ դուրս է եկել միջազգային օրակարգից։ Երեկ Իլհամ Ալիևն իր ուղերձում շեշտել է. դրանով Ադրբեջանը վերականգնել է ոչ միայն իր ինքնիշխանությունը, այլև մեջբերեմ ազգային արժանապատվությունը։ Beləliklə 30 il ərzində Ադրբեջանը լուծեց իր տարածքային ամբողջականության վերականգնման եւ ամբողջ աշխարհի կողմից դրած ճանաչման հարցը, որը մեր գլխավոր նպատակն էր 30 տարի շարունակ։ öz həllini tapmışdır.
Եվ եթե վարչապետ Փաշինյանի կարծիքով միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումն է իրական խաղաղության միակ բանաձևը, Իլհամ Ալիևը իր ուղերձում նախ պնդել է, թե չեն պատրաստվում պատերազմի, միաժամանակ ընդգծելով, որ ժամանակակից աշխարհում միջազգային իրավունքի նորմերը չեն աշխատում։ Շատ երկրներ առաջնորդվում են ուժն է ծնում իրավունք կարգախոսով։ Bütün dünyada geniş miqyaslı Ամբողջ աշխարհում ընթանում է լայնածավալ զինման գործընթաց։ Այս իրավիճակում մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած պահի պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ մեր ընտրությունը։ layiqincə müdafiə etmək üçün hazır olmalıyıq. Նիկոլ Փաշինյանը ամանորյա 18 րոպեանոց ուղերձի հիմնական մասը երեկ նվիրեց խաղաղության օրակարգին։ Պատմեց անցած տարվա իր պաշտոնական հանդիպումներից դարակազմիկ որակեց Ադրբեջանի տարածքով բեռների մուտքը Հայաստան, այդ երկրի հետ առևտուրը։ Ոչ մի խոսք Բաքվի բանտերում պահվող հայ գերիների իր կառավարման տարիներին Հայաստանի խախտված տարածքային ամբողջականությունը վերականգնելու հեռանկարի մասին։ Սա գրվող պատմություն է մի նոր, եւ սա խաղաղության պատմություն է։ Եվ մինչ վարչապետը հպարտանում էր հաստատված խաղաղությամբ 2025-ին Նիկոլ Փաշինյանի գլխավոր թիրախը դարձած ամենայն հայոց կաթողիկոսը իր ուղերձը սկսեց բարձրյալից խաղաղություն հայցելով։ Խաղաղություն մեր հայրենիքին, խաղաղություն խռովահույս մեր ողջ ժողովրդին։ Անցնող տարին ազգիս համար լի էր տագնապալի իրադարձություններով, հասարակության մեջ տեղ գտած պառակտումներով, ատելության ու անհանդուրժողության դրսևորումներով։ Ցավոք, նոր տարի մուտք են գործում նաև հայոց եկեղեցու եւ հոգևոր դասի թիրախավորման մտահոգիչ պայմաններում։ Շարունակում են բանտերում ապօրինաբար արգելափակված մնալ եկեղեցականները, ազգային բարերարը եւ նվիրյալ հայրենիներ։ 2025-ի հունիսից Նիկոլ Փաշինյանը իր թիմակիցներով լծվել է վեհափառին գահից հեռացնելու գործին։ Տարբեր մեղադրանքներով ճաղերի հետևում հայտնվեցին կաթողիկոսին հավատարիմ 4 հոգևորականներ։ Իսկ ամենայն հայոց կաթողիկոսին հեռացնելու հարցով Փաշինյանին միացած բարձրաստիճան մի շարք հոգևորականներ, նրանց թվում օֆշորային սկանդալի կենտրոնում հայտնված Նավասարդ arczepiskopos Կճոյանը, ինչպես ՔՊԱ-ականներն են բացատրում, զղջացել են եւ ներում ստացել։ Գարեգին երկրորդը 3 ուղերձում շեշտում էր. տարեմուտը հրավեր է նորոգվելու, վանելու մեր կյանքից մերժելի իրողությունները, սրբագրելու մեղսալի ու կործանարար ընթացքները, դադարեցնելու եղբայրադավության քայլերը։ Հասկացրեց, չի ընկրկելու Նիկոլ Փաշինյանի արշավից։ Ընդդեմ եկեղեցու կատարվող պառակտիչ գործողությունները, որ արդարորեն առաջ են բերում մեր հավատավոր զավակների ընդվզումը հայրենիքում եւ սփյուռքում, չունեն որևէ արդարացում եւ չեն ունենա շահեկան արդյունք։ Եկեղեցին չի պատկանում որևէ դարաշրջանի, որում ապրում է, այլ միայն Քրիստոսին։ Կաթողիկոսը 3 դարձյալ բացեց Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի փակած թեման, հայտարարեց աննվազ նախանձախնդրությամբ գործելու են հանուն արցախահայության իրավունքների պաշտպանության։ Չշրջանցեց նաեւ Նիկոլ Փաշինյանի ուղերձում տեղ չգտած գերիների հարցը, կարևորելով նրանց ազատ արձակումը։ Կաթողիկոսի ուղերձն այս տարի եւս հանրայինը չհեռարձակեց։ Ավելին այնտեղ չգտավ նաեւ հանրայինի կայքում եւ սոցցանցերի էջերում։ Նույնն արեցին պետբյուջեից սնվող հանրային ռադիոն Armenpress լրատվական գործակալությունը։ Շնորհավոր նոր տարի։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների համար 2025-ը կարելի է բեկումնային համարել, թեև խաղաղության համաձայնագիր չստորագրվեց, բայց Վաշինգտոնում Դոնալդ Թրամփի միջնորդությամբ այդ փաստաթուղթը նախաստորագրվեց եւ Սյունիքով նախատեսվող ճանապարհը, որ Ադրբեջանի նախագահը կոչում է Զանգեզուրի միջանցք, սկսեցին կոչել Թրամփի անունով։ Տարվա վերջում Ադրբեջանից անգամ սկսեցին բեռներ հասնել Հայաստան, բայց իր նախապայմաններից Ադրբեջանը չհրաժարվեց։ Ինչպես ընթացան բանակցությունները, ինչ հայտարարություններ հնչեցին, ինչ միջազգային արձագանքներ եղան, Աստղիկ Բեդևյանն է ամփոփել տարին։
2025-ին էլ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը չստորագրվեց, բայց նախաստորագրվեց ադրբեջանական պահանջներից մեկի Մինսկի խումբը լուծարելու Երևանի համաձայնության դիմաց։ Չստորագրվեց, քանի որ Ադրբեջանը ևս մեկ նախապայման ունի։ Հայաստանի սահմանադրությունը պետք է այնպես փոխվի, որ դրանում ըստ Բաքվի չլինի անկախության հռչակագրին հղումը։ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին կետը Ադրբեջանի կարծիքով իր նկատմամբ տարածքային պահանջ է։ Երևանը այդպես չի համարում, բայց եւ մտադիր է փոխել մայրօրենքը։ Խաղաղության նախաստորագրված համաձայնագրի բուն տեքստը հրապարակվեց Վաշինգտոնում օգոստոսի 8-ին տեղի ունեցած պաշտոնական արարողությունից միայն մի քանի օր անց։ Հայաստանն ու Ադրբեջանը ըստ դրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմաթիի հռչակագրով, բայց կոնկրետ թվականների քարտեզների համաձայնեցված փաստաթղթում հղում չկա, դա Երևանն էր ուզում, դեմ էր Բաքուն։ 3 տարի բանակցված փաստաթղթում արտացոլված չէ նաև բանակցությունների մեկնարկին գերիների վերադարձի մասին Երևանի արած մեկ այլ առաջարկ։ Այն դեպքում, երբ անհետ կորածների ճակատագիրը պարզելու կոնկրետ պարտավորություն կողմերը ստանձնել են։ Բաքուն չբավարարվեց նրանով, որ Երևանը Ղարաբաղը ճանաչեց Ադրբեջանի կազմում։ Պայմանագրում առանձին կետեր կան ծայրահեղականության եւ անջատողականության դեմ պայքարի, միմյանց դեմ ներկայացված միջպետական հայցերը փոխադարձաբար հետ կանչելու, համատեղ սահմանի երկայնքով երրորդ կողմի ուժեր չտեղակայելու մասին։ Ու չնայած Հայաստանի ավելի քան 200 քառակուսի կիլոմետր տարածքը շարունակում է մնալ ադրբեջանական օկուպացիայի տակ, գերիները Բաքվի բանտերում, իսկ Ալիևը պարբերաբար պնդում է ադրբեջանցիների վերադարձի հարցը, Վաշինգտոնյան պայմանավորվածություններից հետո Հայաստանի իշխանությունները արդեն հաստատված խաղաղությունից են խոսում։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղություն է հաստատվել, սիրելի ժողովուրդ։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղություն է հաստատվել։ Ու թանակը դեռ չչորացած, նույն Ալիև կոչվածը տարբեր հարթակներում միջանց կանունն է տալիս։ Իշխանության հայտարարությունները ընդդիմությանը չհամոզեցին։ Հատկապես կենտրոնացան Վաշինգտոնյան մեկ այլ հայ-ադրբեջանական ապաշրջափակման պայմանավորվածության վրա։ Այսօրվա հռչակագրով պայմանավորվածություններով Հայաստանը ապաշրջափակվում է, ժողովուրդ ջան։ Մի դարակազմիկ իրադարձություն։ Այս անորոշությունների մեջ տեսնում վտանգներ։ ԱՄՆ նախագահ Թրամփի վկայությամբ ստորագրված փաստաթղթով Երևանն ու Բաքուն վերահաստատել են ներպետական, երկկողմ եւ միջազգային փոխադրումների համար երկու երկրների միջև հաղորդակցությունների բացման կարեւորությունը, հիմնված պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության հարմման վրա։ Այս ջանքերը կներառեն Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի միջև Հայաստանի տարածքով անխոչնդոտ հաղորդակցությունը, Հայաստանի համար միջազգային ու ներպետական հաղորդակցության փոխադարձ առավելություններով։ Նշված է հռչակագրում։ Բայց թե երբ տեղի կունենա հայ-ադրբեջանական ապաշրջափակումը, արդյոք կլինեն դյուրացումներ, ինչ աստիճանի, ինչպես Թրամփի ուղու վրա կստուգվեն ադրբեջանցիները ուղիղ շփմամբ, թե այլ տարբերակով հռչակագրի ստորագրումից 5 ամիս անց էլ հստակ չէ։ Երբ Վաշինգտոնյան հռչակագրում Ադրբեջանի համար ամրագրվում է իր հիմնական տարածքի եւ Նախիջևանի միջև Հայաստանով անխոչնդոտ կապը, ինչու ճիշտ նույն ձևակերպումը չկա Ադրբեջանի տարածքով Հայաստանի անցման դեպքում։ Մինչ իշխանությունը Ադրբեջանից եկող վտանգները չեզոքացված էր համարում, ընդդիմությունը հենց այս ձևակերպման տակ հերթական զիջումներ տեսնում։ Ալիևը այս հանդիպումից առաջ ասել էր, որ պետք է երես չտեսնեն որևէ սահմանապահի եւ պիտի ունենա անխոչնդոտ կապ։ Հիմա Ալիևի ձևակերպումները ամրագրված են պայմանավորվածությունում։ Իշխանությունը մինչդեռ խրթին այս ձևակերպումը պարզից էլ պարզ էր համարում։ Վերևում նկարագրված է մի առավելություն, ասված է, որ փոխադարձաբար այդ նույն առավելությունը պետք է ունենա Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետության համար միջազգային ու ներպետական հաղորդակցության փոխադարձ առավելություններով։ Դե լավ, եկեք մեկնաբանենք այս տեքստը, լավ, ոնց մեկնաբանենք։ Ընդդիմադիրների աչքից նաև չէր վրիպել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ստորագրած համաձայնագիրը ընդհանուր ապաշրջափակման մասին էր, բայց տեքստում մանրամասն միայն Ադրբեջանի համար այդքան ցանկալի Սյունիքով անցման մանրամասներն էին նկարագրված։ Որքան էլ կողմերը փորձում են բոլոր տեղերից բրթել, որ սա խոսքը Միչանսկի մասին չէ, բայց այն ամեն ինչ որ հողի վրա տեղի ունենում եւ ներկայացում է, դրանք ավելի շատ միջանցքային տրամաբանության
տակ կարող են դիտվել, քան սովորական ճանապարհի քննարկումները տարբեր ժամանակահատվածներում գնացել է ռեգիոնալ ապաշրջափակման շուրջ։ Ինչի է տարբերակում մտցված Մեղրի հատվածի, այսինքն Հայաստանի Հանրապետությունով անցնող հատվածի եւ մյուս հատվածների միջև, եթե սա խոսք է գնում ընդհանուր մեծ ճանապարհային ցանցի մասին։ Իշխանությունը առաջին օրվանից վստահեցնում է, ենթակառուցվածքները պետք է բացվեն սինխրոն։ Իհարկե պիտի սինխրոն բացվի։ Իհարկե պիտի սինխրոն բացվի, հակառակ դեպքում ինքը ուղղակի չի աշխատի լիարժեք։ Առանցքային պայմանավորվածությունն Իրանին սահմանակից Սյունիքով Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհին է վերաբերում։ Իշխանությունը Վաշինգտոնից հետո ոչ միայն ներքին, այլև արտաքին, մասնավորապես անմիջական հարևան Իրանի մտահոգությունները փարատելու խնդիր ուներ։ Ակնհայտորեն հարցեր ուներ նաև հայ-ադրբեջանական ապաշրջափակման գործընթացից դուրս մնացած Ռուսաստանը։ Վարչապետ Փաշինյանը առաջին օրերին տարածաշրջանի այս երկրների նախագահներին էր ներկայացնում Վաշինգտոնյան բանակցությունների արդյունքները։ 10 օր անց Իրանի նախագահն անձամբ ժամանեց Երևան։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ հստակ ընդգծել, որ Հայաստանով անցնող հաղորդակցության ուղիները գտնվելու են բացառապես Հայաստանի իրավազորության ներքո։ Անվտանգությունն ապահովելու է Հայաստանը եւ ոչ թե որևէ երրորդ երկիր։ Փորձագետները երկու գործոն են շեշտում, Իրանն իր համար է անհանգստանում Հայաստանի հետ այլընտրանքային կապը չկորցնելու, բացի այդ չի ուզում իր սահմաններին ամերիկյան ներկայություն տեսնել։ Այդ օրերին կարծես Երևանին հաջողվեց Թեհրանի աշխարհիկ իշխանության լարվածությունը մեղմել, բայց տարեվերջին Իրանի գերագույն հոգևոր առաջնորդի արտաքին հարցերով խորհրդական Ալի Ակբար Վելայաթին հայտարարեց. Թրամփի ծրագիրը գործնականում նույնն է, ինչ Զանգեզուրի միջանցքը, միայն անունն է փոխվել։ Ոչ, TRIP-ը նույն Զանգեզուրի միջանցքը չէ։ Ինչ վերաբերում է Իրանի դիրքորոշումներին, մենք մշտապես կապի մեջ ենք մեր իրանցի գործընկերների հետ եւ տեղեկացնում ենք իրենց զարգացումների վերաբերյալ, հաշվի ենք առնում իրենց գայունությունները։ Սյունիքի ճանապարհը Թրամփի ուղի կոչելու համաձայնությունը Ադրբեջանին չխանգարեց շարունակել օգտագործել Երևանին այդքան նյարդայնացնող Զանգեզուրի միջանցք տերմինը։ Bu çerçevede Washington zirvesinin diğer mühim neticelerinden biri de Zəngəzur dəhlizinin açılmasıdır. Creation of the Zangezur corridor. Ես խստորեն դատապարտում եմ ձեր կողմից ապա լեգիտիմ բառապաշարի օգտագործումը այս հեղինակավոր դահլիճում։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում այս զայրացած հայտարարությունից բառացիորեն 2 օր անց վարչապետ Նիկոլ Փաշինյանը միջանցքի հարցը փակված համարեց, բայց ոչ թե որովհետև Բաքուն դադարեց գործածել մի ձևակերպում, որը հենց նույն Փաշինյանի կարծիքով Հայաստանում ընկալվում է որպես տարածքային պահանջ, այլ որովհետև Հայաստանի ղեկավարի ընկալմամբ ադրբեջանցիները հորադի Զանգելան ճանապարհն են կարճ Զանգեզուրի միջանցք կոչում։ Թարգմանական ծրագրերում մի քանի վայրկյանանոց որոնումը ցույց է տալիս ադրբեջաներեն Զանգեզուրի միջանցք ձևակերպումը հորադի Զանգելան ճանապարհ արտահայտությունից ընդամենը 2 տարով է կարճ։ Իմ ընկալումը է նա, երբ որ Ադրբեջանը ասում է Զանգեզուրի միջանցք, իրանք նկատի ունեն հորադի Զանգելան ճանապարհը։ Ուզում են ասեն Զանգեզուրի միջանցք, թող ասեն Զանգեզուրի միջանցք։ Ես ասում եմ Հայաստանի Հանրապետությունում չկա տենց բան եւ կարող եմ ապացուցել ոչ միայն իմ, այլև Ադրբեջանի նախագահի ստորագրությամբ։ Այդ թեման եկեք համարենք փակված։ TRIP-ի մասին քիչ բան է հայտնի, օրինակ քանի տարով է նախատեսված հայ-ամերիկյան գործակցությունը այդ ճանապարհին։ For up to 99 years. Նախագահ Թրամփը այդ օրը խոսում էր 99 տարվա մասին, հետագայում նույն ժամկետի երկարաձգմամբ։ Չնայած Հայաստանի իշխանությունը մի քանի ամիս պնդում էր, թե 99 տարվա վերաբերյալ ֆիքսված պայմանավորվածություն չկա, բայց մոտ 1 ամիս առաջ հենց վարչապետը հայտարարեց, Երևանն ու Վաշինգտոնը քննարկում են 2 սցենար՝ 99 եւ 49 տարով։ Իսկ ինչ գործնական քայլեր կան։ Հայտնի է, որ TRIP-ի պլանավորման եւ կառուցման աշխատանքները ղեկավարելու համար հայ-ամերիկյան առանձին կառույց կձևավորվի։ Տարեվերջին իրավաբանական հարցերն էին լուծվում հայ-ամերիկյան համատեղ ընկերություն ստեղծելու համար։ 2026 թվականի առաջին կեսին ընդունել դրանից բխող բոլոր որոշումները համատեղ ձեռնարկության հիմնադրման կառուցապատման իրավունքի կառավարության եւ մյուս ինստիտուտների համար ենթադրվող որոշումները եւ 2026 թվականի երկրորդ կեսին արդեն սկսել բուն շինարարական աշխատանքները
թե որ ենթակառուցվածքի շինարարությունից կսկսեն, դեռ չեն հստակեցնում։ Որտեղից սկսել, որը շուտ կստացվի։ Ես ուզում եմ չթաքցնել նաև, որ Կոպենհագենում Ադրբեջանի նախագահի հետ մենք քննարկում էինք նաև այս հարցը եւ կարծես թե եկանք ըմբռնման, որ գուցե թե ամենաարագ իրականացվողը էլեկտրահաղորդման գծերի եւ գազամուղի կառուցումն է, բայց դա նախնական քննարկում է եւ հետագա քննարկումների ընթացքում դա ավելի կկոնկրետացվի եւ հասկանալի կդառնա։ Օրինակ փոխվարչապետ Գրիգորյանը, որը զբաղվում է նաև ապաշրջափակման հարցով, խոսում էր երկաթգծից։ Հայաստանի իշխանությունները ցանկանում են, որ թրիփի ներդրումները Սյունիքով չսահմանափակվեն, այլ ներառեն նաև Երասխի հատվածը։ Բայց նոյեմբերի կեսին վարչապետ Փաշինյանի արած հայտարարությունից պարզ է դառնում, դեռ համաձայնություն չկա։ Մեր ընկալումը այն է եւ մեր ցանկությունն այն է, որ Ադրբեջանից մտնելով Մեղրից Նախճեվան, հետո շարունակությունը Երաս, շատ կարևոր է նաև այս երկաթուղին մինչև Թուրքիայի սահման ախուրիկ շահագործելու համար։ Այստեղ մենք ունենք կտոր, որը վերականգնման ենթակա է նույնպես շատ կարճ կտոր եւ մենք արդեն իսկ սկսել ենք զբաղվել դրանով։ Այս դարակազմիկ շրջադարձը Վաշինգտոնի խաղաղության գագաթաժողովը հնարավորություն է, որպես այստեղ մի քանի միլիարդ դոլար չծախսվի այն պարագայում, երբ շատ ավելի փոքր ներդրումներով այդ նույն երթուղին ըստ էության հնարավոր է լինելու ապահովել ախուրիկ Երասխ երթուղով եւ իհարկե մենք աշխատում ենք այս ուղղությամբ նման ըմբռնում եւ համաձայնություն ձևավորելու համար։ Հաղորդակցության ուղիների վերականգնման, կառուցման հատվածներում նախ պետք է հստակեցվի, սահմանազատվի եւ սահմանագծվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանը։ Իսկ սահմանը արդեն ունի իր պարտադիր ատրիբուտները՝ սահմանապահ, մաքսակետ եւ այսպես շարունակ։ Այլ բան, որ դեռևս խաղաղության խաչմերուկ նախագծի ներկայացման ժամանակներում եւ մինչեւ այսօր էլ մենք սահմանի հատման պարզեցումների պատրաստակամություն ենք հայտնել։ Ոչ միայն այդ, այլ մոտավորապես 1000 կիլոմետրանոց մյուս հատվածներում եւս 24-ի առաջին կիսամյակում մեկնարկած սահմանազատման գործընթացը 2025-ին տեղից չշարժվեց։ Սահմանազատումը Երևանն ու Բաքուն մտադիր էին շարունակել Տավուշից, չէին բացառել, որ հնարավոր է արտահերթ սահմանազատում թրիփի համար, այսինքն Սյունիքում։ Փակ սահմանները չխանգարեցին, որ հայերն ու ադրբեջանցիները առևտուր անեն։ Ադրբեջանական բենզինն իհարկե ուղիղ չմտավ Հայաստան, այլ Վրաստանով։ Ներմուծողներից մեկը Մեգատրեյդ ընկերությունն է, որը իշխանական падգամավոր Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին պատկանող Սիլ Կապիտալի մաս է կազմում։ Դրանից առաջ էլ ղազախական ու ռուսական ցորեններ ներմուծվել, նախ անցնելով Ադրբեջանի տարածքով, ապա Վրաստանով։ Այս դեպքում ներմուծողը իշխանությունից բազմաթիվ հարկային արտոնություններ ստացող գործարար Սամվել Ալեքսանյանն է։ Բայց այդպես էլ չիմացվեց, արդյոք Ադրբեջանին տարանցման համար գումար վճարվել է եւ ինչքան։ Եթե սկզբում հայաստանցի պաշտոնյաները հացի գնի հնարավոր իջեցման ակնարկներ էին անում, Ղազախստանի ազգային հացահատիկի օպերատորի հայտարարությունը փչացրեց տոնը։ Քարոզչական աղմուկն անցնելուց հետո պարզվեց, որ ղազախական ցորենի առաջին խմբականակը 4-րդ կարգի էր, որը հիմնականում օգտագործվում է անասնակերի արտադրության համար։ Ցորենը ցորեն չի։ Կենթանին որ ուտում է, հետո մեզ ինչ-որ բան չի տալի։ Իշխանությունը դիվերսիֆիկացիան էր կարևորում, որ նույն ցորենը ոչ միայն լարսով ներկրվի, այլև երկաթուղով եւ Ադրբեջանի տարածքն օգտագործելով։ Իսկ շահավետությունն ասում էին պետք է հաշվարկվի։ Ընդդիմությանն առավելապես այս գործարքի քաղաքական գինն էր հետաքրքրում։ Ադրբեջանը ստացավ Միջանցկի խոստում, փաստորեն վերացվեց Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցը, որը ազատության աջակցության ակտի 907 հոդվածով էր նախատեսվում։ Ադրբեջանը հասավ նրան, որ ուրեմն լուծարվի Մինսկի խումբը, փոխարեն ասեց ես իմ տարածքով ընդամենը տրանզիտի հնարավորություն կտամ ինքը Հայաստանի հետ որևէ սահման չի բացրել, հետևաբար
իշխանությունների պնդումները, թե ճեղքվել է մեր շրջափակումը, սին է։ Իսկ Հայաստանով տարանցման առաջարկը թե Ադրբեջանը, թե Թուրքիան դեռ անարձագանք են թողել։ Բայց փոխադարձ այցեր եղան։ ԱԱԾ տնօրենն ու քաղաքասարակության ներկայացուցիչները Բաքու գնացին։ Այս այցերը վստահության ամրապնդման միջոց համարող ադրբեջանցիները, սակայն հայաստանցիներին թույլ չտվեցին այցելել Բաքվի բանտերում տարիներ շարունակ պահվող հայ գերիներին, չնայած քաղաքասարակության ներկայացուցիչները հստակ ուզել էին։ ԱԱԾ տնօրեն Անդրանիկ Սիմոնյանի այդպիսի ցանկության մասին տեղեկություններ չկան։ Իսկ ադրբեջանցի փորձագետը հենց Երևանում վերահաստատեց Հայաստանի սահմանադրությունը փոխելու Բաքվի նախապայմանը։ Կստացվի, որ մենք քմահաճույքի համար ուղղակի փոխում ենք սահմանադրությունը։ Իսկ քմահաճույքը բա որ դրանից հետո երկրորդ քմահաճույքը իհայտ եկա։ Բա որ դրանից հետո երրորդ քմահաճույքը իհայտ եկա։ Ու չորրորդը այդպես շարունակ ինչ ենք անել։ Վարչապետը եւ հայտարարում է սահմանադրությունը փոխելու Բաքվի մտահոգությունները հիմնավոր չեն եւ սահմանադրության նախաբանից անկախության հռչակագրին հղումը հանելու հարցը դուրս չի գալիս իշխանության օրակարգից։ Հենց Փաշինյանն է կարծիք հայտնել նոր սահմանադրության տեքստում հղումը չպետք է լինի, բայց վստահեցնում են, թե սահմանադրություն փոխելը զուտ ներհայաստանյան հարց է։ Ադրբեջանի համար պահանջների ֆոնին այս հիմնավորումը չի համոզում ընդդիմությանը։ Կարծում են նոր սահմանադրության մշակում նախաձեռնած Փաշինյանը շարժվում է Բաքվի օրակարգով։ Ալիևի պահանջը դարձել է Փաշինյանի նախընտրական ծրագիր եւ ներքին առաջարկ ժողովրդին։ Դա է տեղի ունեցել։ Փաշինյանը առաջարկում է լուծարել երրորդ հանրապետությունը, ոչնչացնել, որպիսի դա է միակ ձևը ունենալու նոր սահմանադրություն, որը Ալիևի պահանջածն է։ Էս է առաջարկում, սրա փաթեթավորումը տարբեր է, բայց մարդկանց է առաջարկում։ Արդյոք սա ունի հանրային ընկալում, այս պահին ոչ, դրա համար էլ, եթե ունենար, Փաշինյանը վաղը կանցկացներ այդ հանրաքվեը։ Ինքը գիտի, որ չունի դրա համար, չի անցկացնում, բայց չի հրաժարվում իր այդ ստանձնած պարտավորությունից։ Իշխանությունը նոր սահմանադրության հանրաքվե է ուզում անցկացնել խորհրդարանական ընտրություններից հետո, եթե քաղաքացիական պայմանագիրը կրկին մեծամասնություն ստանա։ 2026-ին հայաստանցիները 1 թե 2 անգամ ընտրատեղամասեր կգնան։ Նոր Արեշի մի քանի փողոցներում երեկորվա մեծ մասը էլեկտրականություն չեն ունեցել, ինչպես Էրեբուն ու շատ բնակիչներ, այստեղ էլ ամանորյա պատրաստությունները մթության եւ ցրտի պայմաններում են եղել։ Այս արտակարգ իրավիճակի պատճառը ենթակայանի հրդեհներ, որի հետևանքները մինչև հիմա էլ փորձում են վերացնել։ Իմ գործընկեր Ռոբերտ Զարգարյանն է շրջել թաղամասով։ Մենք այստեղ ունենք եւ առաջի կարգի ինվալիդ հիվանդ։ Ինչ ձևի օրեր եմ անցկացրել 90-ական թվականներին փառք է տալի։ 5 օր մենք չունեցանք հոսանք։ Մինչ Հայաստանի էլեկտրական ցանցերը տոներն էր շնորհավորում ու մաղթում, որ բոլորի տներում լույս ու ջերմություն լինի, Նազարյաններն ու Նոր Արեշի հարյուրավոր այլ ընտանիքներ երեք ստիպված էին մթի ու ցրտի պայմաններում պատրաստություններ տեսնել։ Նախորդ մեծ վթարից դեռ ուշքի չեկած երեք էլ թաղամասի ենթակայանն էր հրդեհվել։ Մինթան ինչքան տներ կլինի, որ հոսանք չունի ժողովուրդ։ Շատ չէ։ Բնակիչների անդադար զանգերին էլ ցանցերից չէին արձագանքում, պատմում են Նազարյանները։ Ի վերջո, սակայն մեծ խումբ եկավ ու միայն կեսգիշերից անմիջապես առաջ էլեկտրամատակարարումը վերականգնվեց։ Բավականին մեծ տանջանքից հետո վերջապես կարողացան մի փոքր վերականգնել։ Վթարված ենթակայանում այսօր էլ աշխատանքները շարունակվում էին։ Եռաֆաս հոսանք ունեցողները դեռ լույս չունեին։ Էլ ցանցերի աշխատակիցները մեքենայից միացված երաժշտությամբ էին փորձում տաքանալ։ Նոր Արեշի բազմաթիվ բնակիչներ բնականon էլեկտրամատակարարում չունեին մի քանի օր շարունակ։ Օրերս Էրեբունին հոսանքազրկած ենթակայանի վթարն այստեղ էլ է հետևանքներ թողել։ Ցուրտ կուխնյայում այս առաջի կարգի ինվալիդին այնտեղ մենք մի կերպ սենց յոլա ենք գնում, ինչ պիտի անենք։ Հայաստանի էլեկտրական ցանցերի ժամանակավոր կառավարումը ստանձնած Ռոմանոս Պետրոսյանն ու իր ենթակաները, որոնք իրենց հաստիկներում նշանակվել են, որպեսզի համակարգում ճգնաժամ չստեղծվի, միայն Նոր Արեշի հոսանքազրկումներով չէ, որ պետք է զբաղվեն։
Հայաստանի շատ այլ քաղաքներում ու գյուղերում նույնպես քաղաքացիներն առանց էլեկտրականության էին ամանորին պատրաստվում։ Էջմիածնում մարդիկ սնունդը հավաքել ու այլ տեղ էին գնում նոր տարին նշելու։ Որոշել ենք ստեղ անենք, գնում ենք ուրիշ տեղ։ Ըստ Հայաստանի էլեկտրական ցանցերի պաշտոնական կայքի գիշերը զանգվածային հոսանքազրկումներ են եղել նաև Մարտունի, Աբովյան քաղաքներում, Ներքին Գետաշեն, Ծովասար, Ծակքար գյուղերում ու մի շարք այլ բնակավայրերում։ Ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանի էջում այս անջատումների վերաբերյալ որևէ հրապարակում չգտանք։ 2 օր առաջ նա էլեկտրական ցանցերի ծանրաբեռնվածության մասին տեղեկացնելով քաղաքացիներին հորդորել էր մեջբերեմ հնարավորինս խնայողաբար սպառել էլեկտրաէներգիան ու սարքերը հավելյալ չօգտագործել։ Մարդիկ տունը պետք է չջեռուցեն, թե խոհանոցում գործ չանեն։ Պետրոսյանը չէր հստակեցրել, թե կոնկրետ ինչպես հոսանք խնայել։ Ամանորին ընթരാճ նաև ջրանջատումներ են եղել։ Նույն Աբովյան քաղաքի բազմաթիվ փողոցներում 3 ջուր չի եղել։ Վթարի պատճառով ջուր չեն ունեցել նաև Չարենցավանում, Սիսիանում, Նորգյուղում ու մի շարք այլ բնակավայրերում։ Այսօր էլ ջուր չի եղել Երևանի Երևունի վարչական շրջանում, Խաղաղ Տոնի փողոցի մի շարք հասցեներում։ Շաբաթասկզբին դարձյալ ենթակայանի հրդեհի պատճառով Երևանում մոտ 50,000 բնակիչները զրկված էին նաև հոսանքից։ Շվեյցարիայում առնվազն 40 մարդ է զոհվել, 100-ից ավելին վիրավորվել Կրան-Մոնտանա լեռնադահուկային հանգստավայրի բարում տեղի ունեցած պայթյունի հետևանքով։ Ըստ պաշտոնական տվյալների զոհերի շարքում օտարերկրացիներ կան, վիրավորների մեծ մասը ծանր վիճակում է։ Պայթյունը տեղի է ունեցել Նոր տարվա տոնակատարության ժամանակ, դրանից հետո տեղում հրդեհ է բռնկվել։ Թե որն է եղել պատճառը, դեռ հստակ չէ, դատախազը միայն հայտնել է, որ դիտարկվում է տեխնիկական պատճառներով բռնկված հրդեհի, այլ ոչ թե դիտավորյալ հարձակման վարկածը։ Ուկրաինան ցանկանում է, որ պատերազմը դադարեցվի, բայց ոչ ցանկացած գնով հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր ամանորյա ուղերձում հավելելով, որ չի ստորագրի թույլ խաղաղության համաձայնագիր, որը միայն երկարաձգի պատերազմը։ Чого хоче Україна? Миру? Так. Ինչ է ուզում Ուկրաինան? Խաղաղություն? Այո, ամեն գնով ոչ։ Մենք ուզում ենք տեսնել պատերազմի, ոչ թե Ուկրաինայի ավարտը։ Հոգնել ենք շատ։ Сильно. Чи значить це, що ми готові здатись? Արդյոք սա նշանակում է, որ պատրաստ ենք հանձնվել։ Այսպես մտածողները խորապես սխալվում են։ Ювелірно виписана пастка Україні не потрібна. Ուկրաինային պետք չէ Մինսկի փաստաթղթերի ոճով մանրակրկիտ մշակված ծուղակ։ Թույլ համաձայնագրերի տակ դրված ստորագրությունները միայն խթանում են պատերազմը։ Իմ ստորագրությունը կլինի ուժեղ համաձայնագրի տակ։ Кожен дзвінок, кожне рішення, щоб забезпечити всім сильний мир. Եվ այս պահին հենց դրան է ուղղված յուրաքանչյուր հանդիպում, յուրաքանչյուր զանգ, յուրաքանչյուր որոշում, բոլորի համար ամուր խաղաղություն ապահովելու նպատակով։ Ոչ մեկ օրվա, ոչ մեկ շաբաթվա, ոչ էլ 2 ամսվա, այլ տարիների խաղաղության համար։ Միայն այդ դեպքում դա իսկապես հաջողություն կլինի Ուկրաինայի համար, նաև Ամերիկայի ու Եվրոպայի համար, եւ անկեղծ ասած յուրաքանչյուր ժողովրդի համար, որը ցանկանում է ապրել, ոչ թե պատերազմել։ Хоче жити, а не воювати. 2025-ը հիրավի իրադարձություններով գերհագեցած տարի էր ողջ աշխարհում։ Ռուս-ուկրաինական շարունակվող առճակատման ֆոնին ծագեցին եւ մարեցին նոր պատերազմներ, ընդ որում դրանցից մեկը ընդհուպ մոտեցավ նաեւ մեր տարածաշրջանին։ Թրամփը, ում վերադարձին Սպիտակ տուն տարվա սկզբում հետևում էր ողջ աշխարհը, այդ պատերազմների թե մեկնարկի, թե ավարտի մեջ զգալի դերակատարություն ունեցավ։ Աշխարհի հզորները 2025-ին նաև տիեզերքը նվաճելու նոր փորձեր ձեռնարկեցին, մինչ այդ արհեստական բանականությունը նվաճեց գրել, թե բոլոր ոլորտները եւ կատաղի արագությամբ փոխում է աշխատաշուկան։ Ինչ տվեց 2025-ը աշխարհին, ինչ սպասել 2026-ից, Հեղինե Բունյատյանն է ամփոփել։ Ladies and gentlemen, the President-elect of the United States, the Honorable Donald John Trump. Որ 2025-ի գլխավոր իրադարձություններից մեկը լինելու է Դոնալդ Թրամփի վերադարձը Սպիտակ տուն, տարեսկզբին գրեթե որևէ մեկը չէր կասկածում։ Բայց որ 4 տարվա ընդմիջումից հետո նա այդքան արագ ու հախուռն է խառնելու խաղաքարտերը, քչերն էին կանխատեսում։ Երթմնակալությունից անմիջապես հետո Դոնալդ Թրամփը չեղարկեց իր նախորդի Ջո Բայդենի օրոք ընդունված տասնյակ հրամանագրեր։ America's decline is over. Խստացրեց պայքարը ապօրինի միգրացիայի դեմ, մեքսիկական ծոցն անվանեց Ամերիկայի ծոց։ Եվ նոր մաքսատուրքեր սահմանեց անխտիր բոլորի հանդեպ, մրցակից Չինաստանից մինչև հարևան Կանադա։ Հիմնավորումը նույնն էր բոլոր դեպքերում։ Ամերիկայի շահն ամենից առաջ եւ
ամենից առավել։ The golden age of America begins right now. Ամերիկայի ոսկե դարը սկսում է հենց հիմա եւ այսօրվանից սկսած մեր երկիրը կբարգավաճի եւ հարգանքի կարժանանա ողջ աշխարհի կողմից And be respected again all over the world. Տարեվերջին արդեն Սպիտակ տունը հրապարակեց ազգային անվտանգության իր նոր հայեցակարգը, որի համաձայն Միացյալ Նահանգների ուշադրությունը սևեռվելու է արևմտյան կիսագնդի եւ հնդկախաղաղօվկիանոսյան տարածաշրջանի վրա։ Բնորոշելով այս քաղաքականությունը որպես ճկուն ռեալիզմ, Թրամփի վարչակազմը հայտարարեց, վերականգնում է 19-րդ դարի Մոնրոյի դոկտրինը, որով ամրագրվել էր Վաշինգտոնի գերիշխանությունը Լատինական Ամերիկայում։ Այդ մտադրությունն առավել շոշափելի դարձավ, երբ Միացյալ Նահանգները Կարիբյան ավազանում տեղակայեց ավելի քան 10,000 զինվոր, ինչպես նաև ավիակիր, ռազմանավեր եւ կործանիչներ, թմրանյութեր տեղափոխող նավերի, ահաբեկչության դեմ պայքարի ու Վենեսուելայի նախագահ Մադուրոյի վարչակազմի դեմ ճնշումը սաստկացնելու համար։ We're going to stop them by land also. So looking ahead to 2026. 2026-ին հնարավոր զարգացումներից մեկն այստեղ է, ինչ է լինելու Կարիբյան ավազանում կուտակված Միացյալ Նահանգների ուժերի հետ։ Արդյոք նրանք ի վերջո որևէ ռազմական գործողություն կձեռնարկեն Վենեսուելայում, ինչ արդյունք դա կունենա, ինչ ապագա կունենա Մադուրոյի ռեժիմը եւ ինչպես է նախագահ Թրամփը առաջ տանելու այս քաղաքականությունը։ And how does President Trump take forward this policy? Սպիտակ տան 29 էջանոց հայեցակարգը միաժամանակ սառը ցնցուղ դարձավ եվրոպացի դաշնակիցների համար։ Հին աշխարհամասը կանգնած է քաղաքակրթական ոչնչացման առջև անվերահսկելի միգրացիայի պատճառով եւ պետք է փոխի իր ուղղությունը, հայտարարեց Վաշինգտոնը դաշնակիցներին ոչ բնորոշ բառապաշարով։ Europe is going in some bad directions. Very bad. Եվրոպայից շտապեցին արձագանքել ժողովրդավարության ու ներքին քաղաքականության հարցերում Ամերիկայի միջամտության կարիքը բնավ չունեն։ Manches darin ist nachvollziehbar, manches darin ist Այդ փաստաթուղթը մասամբ հասկանալի է, մասամբ անընդունելի մեզ համար եվրոպական տեսանկյունից։ Ես ամերիկացիների կողմից մեր ժողովրդավարությունը փրկելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Եթե նման կարիք լիներ, մենք Եվրոպայում դա ինքներս կանեինք։ dass wenn sie zu retten wäre, das würden wir schon alleine hinbekommen. Տարեվերջին արդեն Վաշինգտոնն արգելեց Եվրամիության 5 քաղաքացիների, այդ թվում նախկին հանձնակատարի մուտքը նահանգներ, վերստին ակնհայտ դարձնելով, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված տրանսատլանտյան դաշինքը այլևս նախկին միասնությունը չունի, առնվազն ամերիկյան այս վարչակազմի օրոք։ Сейчас мы находимся на южно-донецком направлении. 2025-ին նաև պարզ դարձավ ուկրաինական պատերազմը անհնար է կանգնեցնել 24 ժամում։ Ողջ տարվա ընթացքում ռուսական բանակը շարունակեց առաջ գնալ օկուպացնելով նոր տարածքներ։ Խաղաղություն հաստատելու ամերիկյան առաջարկներն այդպես էլ լիակատար հավանություն չստացան։ Կիևում էլ պատերազմական իրավիճակին ավելացավ ներքաղաքական ճգնաժամը։ Իրավապահները կոռուպցիոն աղմկահարույց չարաշահումներ բացահայտեցին էներգետիկ ոլորտում, որի թելերը հասան մինչև նախագահական, ել ավելի սասանելով Վլադիմիր Զելենսկու դիրքերը։ Դու կրակի հետ ես խաղում, երրորդ համաշխարհային պատերազմի եւ այնինչ անում ես շատ անհարգալից է Ամերիկայի հանդեպ, մի երկրի, որը քեզ օգնելու համար արել է ավելին, քան շատերի համոզմամբ պետք է աներ։ Far more than a lot of people said they should have. Փետրվարին տեսախցիկների առջև տեղի ունեցած այս պատմական վիճաբանությունից ամիսներ անց Դոնալդ Թրամփը նաև Ռուսաստանի նախագահի հետ հանդիպեց։ Միջազգային մեկուսացումից դուրս եկած Պուտինին Թրամփը ողջունեց նույնքան սառնաշունչ Ալյասկայում։ 3 ժամ շարունակված բանակցություններից հետո փաստեց, սառույցը հնարավոր չի եղել շարժել։ There's no deal until there's a deal. Համաձայնագիր չկա, քանի դեռ այն չի կնքվել։ Ես մի փոքր անց կապի դուրս կգամ մեր ՆԱՏՕ-ի դաշնակիցների հետ եւ իհարկե կզանգահարեմ նաեւ նախագահ Զելենսկուն։ We have economic sanctions. Ամիսներ անց Թրամփը կոշտ պատժամիջոցներ սահմանեց Ռուսաստանի նկատմամբ, թիրախավորելով պատերազմող տնտեսության համար առանցքային նշանակություն ունեցող նավթային ոլորտը։ It's very serious. Միաժամանակ Սպիտակ տունը բանակցային սեղանին դրեց խաղաղություն հաստատելու մի ծրագիր, ըստ որի Կիևը պետք է հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցելու ծրագրերից, ստանալով անվտանգության երաշխիքներ Հյուսիսատլանտյան դաշինքի
5-րդ հոդվածի նմանությամբ։ Կարգավորման այդ ծրագիրը նաև նախատեսում է ուկրաինական որոշ տարածքների զիջում, ինչին Զելենսկին մինչև տարեվերջ այդպես էլ չհամաձայնեց։ Եվրոպայում սկսեցին ավելի ու ավելի հաճախ խոսել Ռուսաստանի հետ հնարավոր պատերազմի մասին, այդ թվում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի մակարդակով։ We are Russia's next target. Մենք Ռուսաստանի հաջորդ թիրախն ենք եւ պետք է անցնենք պատերազմական մտածելակերպի։ Շատերն են հիմա ինքնագոհ հանգստության մեջ։ Չափազանց շատերը չեն զգում հրատապությունը։ Շատերն էլ կարծում են, որ ժամանակը մեր կողմն է։ Այդպես չէ, գործելու ժամանակը հիմա է։ The time for action is now. 2025-ը նաև ցույց տվեց ինչ տեսք կարող են ունենալ պատերազմները 21-րդ դարում։ Իրանի դեմ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների 12 օր շարունակված պատերազմը դրա մունետիկը դարձավ։ Մի քանի ժամում իսրայելական կործանիչները ավելի քան 200 թռիչք իրականացրին, հարվածելով իրանական ավելի քան 100 թիրախների, այդ թվում Նաթանզի, Սպահանի եւ Ֆորդոյի միջուկային օբյեկտներին։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետն ու Հեղափոխության պահապանների կորպուսի մի քանի առաջնորդներ ու միջուկային գիտնականներ սպանվեցին թիրախային եւ դիպուկ հարվածներից սեփական բնակարաններում։ Moments ago, Israel launched Operation Rising Lion. Րոպեներ առաջ Իսրայելը սկսեց առյուծի վերելք թիրախային ռազմական գործողությունը, ետ շպրտելու Իսրայելի գոյությանը սպառնացող իրանական վտանգները։ As many days as it takes to remove this threat. Մինչ այդ իսրայելական Մոսադը արտաքին հետախուզական գործակալությունը հատուկ օպերացիա էր իրականացրել, տվյալներ հավաքագրել եւ կիբերհարձակումներով շարքից հանել Իրանի ռադարային համակարգերն ու կապի միջոցները։ Իրանցի հաքերներն իրենց հերթին թիրախավորեցին Իսրայելի էլեկտրական ու երկաթուղային ցանցերը, ակնհայտ դարձնելով, որ անգամ Իսրայելի նման կիբերզարգացած պետությունը կարող է լինել խոցելի։ The US military carried out massive precision strikes on the 3 key nuclear facilities in the Iranian regime. Կարճատև պատերազմն ավարտվեց Միացյալ Նահանգների միջամտությամբ։ They're not going to be fighting each other. They've had it. Նրանք էլ չեն պատերազմի, արեցին ու ավարտեցին ինչպես երկու երեխա դպրոցի բակում, որոնք կատաղի կռիվ են անում, եւ որևէ մեկը չի կարող նրանց կանգնեցնել։ Ավելի լավ է թողնես, որ կռվեն մոտ 2-3 րոպե, այդ դեպքում նրանց կանգնեցնելն ավելի հեշտ կլինի։ 2-3 minutes, then it's easier to stop them. Հունիսի 24-ին հաստատված հրադադարը սակայն ոխերիմ հակառակորդների տարաձայնությունները չհարթեց, չդադարեց նաև բանավեճը գլխավոր հարցի շուրջ։ Իսրայելը հասավ իր նպատակին, թե սա առավել մեծ պատերազմի նախերգանքներ միայն։ Նույն կերպ Միացյալ Նահանգների միջնորդությամբ հոկտեմբերին կանգ առավ Իսրայելի եւ Համասի միջև արդեն 2 տարի շարունակվող պատերազմը, որ տասնյակ հազարավոր պաղեստինցիների կյանք խլեց, 100 հազարավորներին դարձնելով փախստական։ Սարսափելի է, որ նման բան կարող է տեղի ունենալ։ Մյուս կողմից հրաշալի է տեսնել, որ նոր ու հիասքանչ օր է բացվում եւ հիմա սկսվում է վերակառուցումը։ Նախագահ Թրամփի միջնորդությամբ հաստատված հրադադարն ու խաղաղության ծրագիրը սակայն դեռ անպատասխան են թողել բազմաթիվ հարցեր։ Այդ թվում, երբ է իսրայելական բանակը Գազայից դուրս բերվելու, ինչպես է վերակառուցվելու գրեթե հողին հավասարեցված անկլավը եւ որ ամենակարևորն է, ով եւ ինչպես է այն կառավարելու։ Հատկապես որ առաջիկայում ռազմական էսկալացիայի գնալու խաղադրույքներն ավելանալու են, առնվազն Իսրայելի գործող վարչապետի համար։ In Israel's election year, any concession that will 2026-ին Իսրայելում ընտրություններ են լինելու, սպասվում է շատ կատաղի թունավոր մրցապայքար, որտեղ զիջման ցանկացած ակնարկ կամ առաջարկ շահարկվելու է մրցակիցների կողմից, հատկապես որ ունենք վերընտրության ձգտող վարչապետ, ով դատվում է կոռուպցիայի գործով եւ կուսակցություններ ու հասարակություն, որ թեքվում են պահպանողականների կողմը ավելի քան ես տեսել եմ երբևէ կյանքիս ընթացքում։ government weird way to the right more than I ever seen in my lifetime. Ի տարբերություն Գազայում հաստատված թեկուզ փխրում, բայց զինադադարի Սուդանում 2 տարի առաջ սկսված արյունալի քաղաքացիական պատերազմը շարունակեց մնալ միջազգային ուշադրության ստվերում։ Մադագասկարում եւ Գվինեա-Բիսաուում հեղաշրջման իշխանություն փոխեցին։
Ասիական մի շարք երկրներում փողոց դուրսիական այսպես կոչված զումերները, 2000-ականների սկզբին ծնված երիտասարդները, որոնց կյանքն առաջին օրից անցել է նորագույն տեխնոլոգիաների ու սոցիալական ցանցերի հետ։ Նրանք պարզվեց ծնողներից պակաս պայքարող չեն ու Ռոբին Հուդի իրենց իդեալն ունեն։ La bandera se ha visto no solamente acá, sino como ya mencionas, en Nepal, en Indonesia. Սա միայն մեր դրոշը չէ, այն ծածանվել է նաև Նեպալում, Ինդոնեզիայում, ամենուր, ուր մեր սերունդը ցույցեր է անում։ Սա ճապոնական One Piece կոմիքսներից է, որի գլխավոր հերոսը շրջում է քաղաքից քաղաք ու մարդկանց ազատագրում կոռումպացված ու ավտորիտար առաջնորդների ղեկավարումից։ Por reyes tiranos, por reyes corruptos. Ամենաարագ ու մասշտաբային հեղափոխության հեղինակը սակայն շարունակեց մնալ արհեստական բանականությունը։ Տարեվերջին Microsoft-ը փաստեց, AI-ը տարածվում է էլեկտրականությունից ու ինտերնետից ավելի արագ։ Ալբանիայում արհեստական բանականության ռոբոտին աշխարհում առաջին անգամ արդեն նաև պետական պաշտոն վստահեցին կոռուպցիայի դեմ պայքարելու համար։ Տարեվերջին սակայն երկրի խորհրդարանում ու դրանից դուրս սկսված բախումները փաստեցին կոռուպցիայի հարցում արհեստական բանականությունը մարդկությունից սովորելու դեռ շատ բան ունի։ Ասվածի մեկ այլ ապացույց դարձավ Փարիզի կողոպուտը։ Աշխարհի ամենահայտնի թանգարաններից մեկում Լուրում Նապոլեոնի թվից պահվող զարդերն անհետացան ընդամենը 7 րոպեում։ Ու առնվազն մինչև տարեվերջ գողոնը չգտնվեց, հանցագործությունը մնաց չբացահայտված։ Նոր դարաշրջան սկսվեց Վատիկանում ամերիկյան գահակալությամբ։ Կաթոլիկ եկեղեցու պատմության մեջ առաջին անգամ Հռոմի պապ ընտրվեց նահանգներում, Չիկագոյում ծնված Ռոբերտ Պրևոստը։ Մինչ կոնկլավի ծխնելույզից սպիտակ ծուղ դուրս կգար, սակայն սպիտակ տան ղեկավարն արդեն հասցրել էր յուրօրինակ կերպով մարգարեանալ։ 79-ամյա Թրամփը հրապարակել էր արհեստական բանականությամբ ստեղծված սեփական լուսանկարը Հռոմի պապի նմանությամբ, առանց որևէ մեկնաբանության։ Մեկնաբանությունների պակաս չեղավ, երբ հունիսին փակվեցին Վենետիկի առանց այդ էլ անանցանելի ու լողացող փողոցները, աշխարհի ամենահարուստ գործարարներից մեկի Ջեֆ Բեզոսի եւ Լորեն Սանչեսի հարսանիքի կապակցությամբ։ Ավելի քան $50 միլիոն գնահատվող տոնակատարությանը հրավիրված էր 200-ից ավելի մարդ, այդ թվում Լեոնարդո Դիկապրիոն, Բիլ Գեյթսը, Քիմ եւ Քլոե Քարդաշյանները, Հորդանանի թագուհին, նախագահ Թրամփի դուստրն ու Փեսան։ 3 օր ու գիշեր շարունակված հարսանիքից ոչ պակաս ճոխ էր Բեզոսի նախաամուսնական նվերը։ Ապրիլին նա իր հարսնացուին ընկերուհիների հետ ուղարկել էր տիեզերք։ 1, 2, 3, take us space! Կանանց անձնակազմը զորայական ձգողականության պայմաններում 3 րոպե սավառնել էր հրթիռային պարկուճում։ Oh, the moon! You guys, I have to tell you, look at the moon! Look! Վերադարձին սակայն, երբ սկսել էին հարցազրույցներ տալ, շատերի մոտ էր հարց առաջացել, կոնկրետ որ մոլորակ էին նրանք այցելել։ I feel super connected to love. Ես զգացի ծայրաստիճան կապվածություն սիրո հետ։ Այս փորձառությունը ինձ ցույց տվեց, որ երբեք չես կարող իմանալ, որքան սեր ունես քո ներսում, որքան սեր ունես տալու եւ որքան սիրված էիր դու մինչեւ տիեզերք բարձրանալը։ And how loved you are until the day you launch. Նորահայտ տիեզերագնացներից Քեթի Փերինի դեպ անսահմանության մեջ Լուի Ամստրոնգի հանրահայտ երգն էր երգել։ Ինչ հիասքանչ ես աշխարհ։ This is Blue Moon. 2026-ին արդեն NASA-ն սեփական անձնակազմը կուղարկի տիեզերք լուսնի շուրջը պտտվելու համար։ Մի քանի անգամ հետաձգված Արտեմիս 2-ի թռիչքը տեղի կունենա ամենայն հավանականությամբ փետրվարին։ It's time to go back to the moon, this time to stay. 10-օրյա առաքելության ընթացքում 4 տիեզերագնացներ կպտտվեն երկրի արբանյակի շուրջը ճանապարհ հարթելու Արտեմիս 3-րդի համար։ Եթե այդ մեկը հաջողվի, ամերիկացի տիեզերագնացները ավելի քան 50 տարվա ընդմիջումից 1972-ի Ապոլո ծրագրից հետո առաջին անգամ կրկին ոտք կդնեն լուսնի վրա։
Իլոն Մասկի SpaceX-ն էլ 2026-ին հավակնում է Մարսը նվաճել։ 4, 3, Եթե աստղերը ճիշտ դասավորվեն, հսկայական գերժամանակակից Starship-ը հաջորդ տարի առաջին անգամ պիտի որ հասնի կարմիր մոլորակ, բայց առանց անձնակազմի։ Տարեվերջին արդեն Չինաստանը տիեզերք ուղարկի իր Չանյե 7 առաքելությունը, որը զինված կլինի տեխնոլոգիական վերջին սերնդի սենսորներով ու ռադարներով պարզելու կա արդյոք ջուր լուսնի վրա եւ որն է ապագա հնարավոր կայանը հիմնելու ամենահարմար կետը։ Մինչ այդ հունիսին ուշադրությունը բևեռված կլինի գետնին, երկու դարպասների միջև ընկած մոտ 100 մետր տարածության վրա։ Ամրանը կմեկնարկի ֆուտբոլի աշխարհի առաջնությունը, որն այս անգամ հյուրընկալել են միանգամից 3 երկիր՝ Մեքսիկան, Կանադա, Միացյալ Նահանգները։ This is shocking. Սա ամենամեծ առաջնությունն է չեմպիոնատի մոտ 100 տարվա պատմության մեջ։ Եզրափակչին մասնակցում է ոչ թե 32, այլ 48 հավաքական։ Առաջին անգամ այստեղ պայքարի դուրս կգան Կաբո Վերդեի, Ուզբեկստանի եւ անգամ Կյուրասաո փոքրիկ կղզի պետության ֆուտբոլիստները։ Խաղերի մեկնարկը կտրվի Մեխիկոյի լեգենդար Ացտեկա մարզադաշտում։ Այն միակն է աշխարհում, որ FIFA-ի արդեն 3-րդ առաջնությունն է հյուրընկալում։ 1979-ին այստեղ հաղթել էր Պելեն, 1986-ին Մարադոննան։ 2026-ի աստղը հայտնի կդառնա հուլիսի 19-ին։ Հաղթող երկիրը կստանա $50 միլիոն։ Հայաստանում Հանրապետության հրապարակում ամանորյա տպավորիչ շոու էր դրոններով եւ հրավառությամբ, հիմա տեսնենք, թե ինչպես դիմավորեցին նոր տարին աշխարհի տարբեր անկյուններում։ 새해가 왔습니다. 10월에 끓는 눈 The city with your own eyes. Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար նորություններին հետևեք ազատություն.am կայքեջում և սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական թողարկումները եթերում կլինեն վաղը ժամը 16-ից։ Հաջողություն։